Ընդդիմությունը կոչ է անում իշխանությանը հարաքվեն անցկացնել, ինչպես որ նախատեսում էին, ասելով, որ դա վստահության հարաքվ է լինելու, իշխանությունն էլ այլ ճանապարհով է կարծես թե ցանկանում գնալ։ Դուք ինչ եք կարծում, ինչ հանգուցալուծում կարող է լինել, վերջո ինչ հանգուցալուծում եք տեսնում։ Առաջինը ով է ընդդիմությունը։ Ուրեմն Հայաստանում կար քրի օլիգարխիկ մի հատված, որը գողապետություն է, որը իշխանության ժողովրդի որոշումով հայտնվել է պատմության հետ անցկում, հետնադրան, այդպես ասենք։ Հետևաբար դա ընդդիմություն իրեն իշխանել կոչի, ժողովրդի ընկալման մեջ ընդդիմություն չի կարող լինել, բայց մաֆիա, եթե չասենք, ես գողապետության շահերի պաշտպան, հետևաբար նման քաղաքական միավոր, քաղաքագիտական իմաստով առայժմ Հայաստանում չկա, եթե նկատի ունենք նախկին իշխանության ներկայացնող կուսակցությունները։ Մնացածը դժվարանում եմ ասել, ովքեր են ընդդիմություն, որովհետև քաղաքական իմաստով Հայաստանում ակտիվություն չկա, ավելի ակտիվ է կորոնավիրուսը, քան քաղաքական հատվածը, եղել է մինչև հիմա։ Երկրորդը, այս իշխանությունը Հայաստանի պատմության մեջ, այս բանի հետ սովետական շրջանի միակ լեգիտիմ ձևավորված դիարժեք ժողովուրդն է պարլամենտական իմաստով, որն օժտված է առաջնային մանդատով, հետևապես նրա ամեն մի որոշումը լեգիտիմ է և պայքները կորինական։ Հիմա տվյալ վիճակում Եվգիրն է քաշել ավանտյուրաների մեջ, որի նպատակը իշխանություն տապալելն է, ուրեմն ուրիշ ոչինչ չի, որովհետև իրենք իշխանության կար չեն կարող, իրենց երկու օր առաջ վռնդել ժողովուրդ, ու վռնդել է, ուրեմն դրա անիմաստ է, դրա համար հիմա ազգային ժողովը ինչ որոշում կայացնի, ինչ որոշում քաղաքական մեծամասնությունը, որտեղ պարզ է ես չկամ, ասել հիմա ասածը սուբյեկտիվ չի, ուրեմն օրինական է, լեգիտիմ է և բխում է Հայաստանի Հանրապետության շահեր, ուրիշ կերպ չկարող լինել։ Այս վիճակում պարզ է, որ ազգային ժողովը պետք է սահմանադրական դատարանի հարցը լուծի և վերջացնի թարախաբանարը, դրանք էլ կլռեն մինչև մահու գերեզման, մտնաբան, ինչի մասն է խոսքը, այսինքն աբսուրդ է, գիտեք, ես Հայաստանում պատոշային բան կա, երեք են ռվել, երեք շպրտել են, այսօր ասում են ժողովուրդ, ժողովուրդը ձեզ մերժել է, մերժել է Սերժին իր բանդաներով, իր կազմակերպություններով, իր գումարներով և մաֆիայով, ծովահերեշով, հետևաբար այսինքն ո՞ւմ անունից են խոսում, ո՞վ է ժողովուրդը, իրենց ժողովրդին հասցրել են աղքատության, ինչ որ մենք գիտենք, երկրի քայքայման և օտարպետության ազդեցության ահռելի աճի և սուվերենիտետի իշխանության կորստի, սրանց համար իրենք այդ հարցադրումներով ակտուալ են դարձնում քաղաքական գնահատականի հարցը կոալիցիան ամբողջական օրը, որը տարբերտեղ, ես որ ինչ ասեմ, աբսուրդ էլ է, բանում որ չունեն ինչ ասեմ, բայց այստեղ էլ ես մյուս մասին ասել, շարժվեք, էլի հարցերը լուծեք, բրծեք, ձեզ կարգի բերեք, ես վերաբերում է նոր իշխանության պարլամենտական հատվածը, սա պարլամենտի հարցը, ու շարժ չէ։ Պարոն Շիրինյան, իսկ ինչպես է գնահատում կառավարության հակաճգնաժամային քայլերը, դրանք բավարար են և արդյոք կառավարությունը հետևողական է իր իսկ սահմանած միջոցառումների կյանքի կոչման հարցում։ Գիտեք, այսպես է, եթե ընդունենք, որ կորոնավիրուսը ինքը անհայտ բան է, գիտական իմաստով նաև անհայտ է, և մեծ է համաշխարհային շարժումը, և Հայաստանի ռեսուրսը նկատում ենք, որ արդյունք է կոալիցիոն կառավարության կառավարման, մի երկու տարում ուրիշ բան ինչ ուրիշ տանը, ուրեմն այդ գումարային բավարար է, և իրադրային իհարկե փոփոխություններ կան, տակտիկայի փոփոխություն կա, բայց դա Հայաստանում չէ մնաց, աշխարհում է, ոռնոցով չէ, ամեն մեկը իրեն վիրուսոլոգի տեղը դրել ու ոռնում է, ես արեք են արեք, կարծում եմ բավարար է։ Լավ, իսկ առաջիկայում պայմանավորված կորոնավիրուսի տարածման արդյունքում նաև տնտեսական և սոցիալական խնդիրների սրմամբ ինչ իրավիճակ է սպասվում և սա ներքաղաքական հակաիշխանական զարգացումների համար ինչ դաշտ է բացում։ Հակաիշխանական չգիտեմ, բայց հակապետական ուժեղանալու է, որտեղ սրանք կործես վիրուսի հետ պայմանագիր են ներկել, դա հակաիշխանական չի, հակապետական է, որտեղ տակ է 5-րդ շարասյունն է, որ ունի աջակցություն հյուսիսից, ակնհայտ է, չէ,
Լավրովը մի խոսք ասեց եւ Լավրովի որբերը ողկալ կանցարեցին, հետո Պուտինի շոր բան ասեց գազի վերաբերյալ եւ սրանք կազավորված հակապետ, այսպես Հայաստանի դեմ խոսեցին եւ այն եւ այն։ Հիմա սա ինչ է, պայմանավորում է շատ բան չի, որովհետեւ իրենք վիրտուալ աշխարհում են ապրում եւ գիտեն թե իրենց պատկերացումը, որ իրենց թերթերում լրատվամիջոցներ եւ այն կա, արդյունավետ է, բայց սա չի նշանակում իշխանության հանգիստ պտրում է, մեկը, որ դատապարտելի է նոր իշխանության համար ես տեղեկատվական խոսքերին վատ պատասխանել կամ չպատասխանել կամ չկարողանալ, հիմա դա այսպես է, բայց մի բան կա, որ երևի սա երկար կտևի, օրինակ ես հավատում եմ այն Հայկ Մանասյան բժշկին, որ հավանաբար տաղանդավոր մարդ է, եւ նա նախատեսում է բաները, որ աճը չի նշանակում վատ վիճակ, որովհետեւ դա պիտի մենք այդ պիկը անցնենք, ու հավանաբար ես իրականատականն եմ ասում, որ ես մասնակցել չեմ, ինչ տալիս այդ իմաստով, մենք հաշունը պետք է ուրեմն կարողանանք տնտեսական շրջադարձ ապահովել։ Ես հայտնի եմ, որ վաղուց եմ առաջարկել, հենց որ նոր է սկսվել դրանից են առաջ, որ Հաշինյանի կառավարությունը այդ բարետատան աշխատանքը, որ անում է տակտիկական, դե դա իրադրության ցեղադրված գործը պիտի անեն, բայց ինքը պիտի ապահովի երկրի ստրատեգիական տեղաշարժ դեպի գիտարդյունաբերական Հայաստան, այդ ոչ մետաղական հանքարդյունաբերության մետալուրգիա, ինչ որ ունենք եւ գիտության գործարկում։ Ես ենթադրում եմ իրենք ինչ որ բան անում են, բայց դժվարանում եմ ասել որտեղ են, այսինքն այսպես ասեք, հա, ուրախնդիր աշխատանքը պիտի արվի բարետատան միջոցով, այդ ռեսուրսների ներգրավում եւ այլն, բայց կառավարությունը ընդնականում այդ տեղաշարժը պիտի ապահովի, այլապես մենք աշնանը կարող ենք ցավալիորեն սովի եւ այլնի բունտեր ունենանք։ Պիտի հիշեմ մի բան, որ ասել եմ, կրկնեմ, աշնանը հյուսիսի մեծ խոշոր եղբայրը, կարող եւ լարսում սկսի լարախաղացություն, մի լարսից են կախված, չէ՞, արտակի մատակարարում։ Այսօրվանից դա նշանակում է, որ կառավարությունը պիտի արդեն ներբաց կամ փակ որոշումով անպայման խնդիր դնի Հայաստանի կանխումը խոշոր եղբորից անընդհատ թուլացնել, ամեն տարի ասենք 10%, անպայման այդ կանխումը մահացու է, երկաթուղին նավերել է դիտավորյալ, ակնհայտ է, որ դրես գազի խաղում է դիտավորյալ, այդ բոլորը ունի ստրատեգիական մեկ նպատակ, թուլացրու, որ լավ կառավարես, այդ մենք այդ ծուղակից դուրս պետք է տանք, այդ ստրատեգիա եւ այն այդ բարերը շատ ուշադիր չկտնեն։ Պան Շիրինյան, վերջերս ակտիվացել է հետախուզման մեջ գտնվող Միքայել Մինասյանը, նա կոռուպցիայի եւ մաքսանենգության մեջ է մեղադրում իշխող ուժին, արդյոք իշխանությունների արձագանքը համարժեք է։ Արձագանքը համարժեք չի ասեմ, ես մի անգամ ես կարծիք եմ ասել, կարծում եմ ճիշտ է, միջոցները չպետք է խնայեն եւ հրեաների օրինակը պետք է վերցնեն։ Ժամանակին Իսրայելը բանը հետ էխման կար Հոլոկոստի կազմակերպիչն է, կարծեմ կարող եմ ենթադրել, գիտեք, Արգենտինան թաքնված էր եւ բաժից խուսակում էր, այլ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը դրան կողանա բերի երկիր եւ դատի, կողանա բերի, Իսրայելում գնացին, Արգենտինա տեղը կտան, կողացան, ինքնատիրը տերին բերին, Իսրայելը Երուսաղեմը դատեցին, այդ օրինակ կարելի հրեաներից վերցնել։ Այսինքն Միքայել Մինասյանի դեպքում այդպես պետք է վարվել։ Այո, որտեղ դա մաֆիայի ամենամերձավոր մարդը։ Նա քայքայել է երկիրը, քայքայում երկիրը, ակնհայտ է, չէ՞։ Հիմա ընդհանրական առումով ուրիշ բան է, դաժանտով չթաբա։ Պետություն ստեղծելը դաժան պայքար է։ Մենք պետականություն կորցնելու ոչ մի, ուրեմն, իրավունք չունենք, ոչ մեկը մեզ չի ների, նաև մեր ողբերգությունը տակլնի, իսկ դրանց նպատակը պետականություն քայքայելն է, աներոջ քաղաքական գիծը շարունակում է։ Որտեղ երբ որ հարց կա սրանց, բոլորին, որին հարցում ես ունեցվածքը որտեղից, ապուշի նման դեմքի դեմ նայում, ասում ես լավ, ամեն ինչ լավ է, դուք էլ կույս եք, ձեր սեփականություն որտեղից է, ինչից է, այստեղ լռում են, դրա համար այդ հարցը պիտի լուծել մեկը, պիտի բերել ցուցադրական տատը, այն ժամանակ մենք կհավատանք իր ասածը ճիշտ է թե չէ, այլապես ես բոլորին դիտում եմ տեղեկատվական քայքայիչ աշխատանք, Միքայել Կոչված Մինասյանից, դրա հերնել է, չէ՞, կողոպուտի մասնակից, ծերը, աները, ինքը, Մերժիր Սերժին, ես կարգախոսի առաջին թիրախներ իրենք, վերցնեն բերել, և գիտեք ինչ կա, ես թվում է,
Պարտքոս նախարարությունը վերջը եւ ազգային ժողովի պիտի դիմեն Ռուսաստանի մեր գործընկերներին, ինչպես իրենք են ասում եւ պահանջել, որ հայաստանցի գողերը ձեր երկրում չպիտի մնան։ Հենց որ հայտնվեցին, պիտի հանձնեք Հայաստանի իշխանությունները։ Իշխանության խոսում են Իտալիայից, հիմա կարծես թե լրատվամիջոցներում կարծես Սոչիում է, լողանում է ռուսական ջերը։ Այդ գործակալական ցանցել հավանաբար ենթադրում ես բան չունեմ ասա։ Իշխանության դեմ քաղաքական պայքարի հայտ ներկայացրած մեկ այլ գործիչ Արթուր Վանեցյանը ևս վերջերս ակտիվացել է։ Դա գործիչ չի, այդ անվտանգության գեներալ է։ Ուղղակի դա ստուգ է ռուսական հետ կապունը թե չունի։ Մեքենա ռուսական համարանի շուտ է, դա քաղաքական գործիչ։ ԿԳԲ-ն էլ ոնց կարող է քաղաքական գործիչ դառնալ։ Դու այդպես դեր կարող է խաղալ։ Ահա։ Դա ստուգ է, ստուգ է, դրանք դա ստուգ է ռուսական ծառայության հետ կապունեն թե չէ հիմա։ Պաշինյան, իսկ դուք կապ տեսնում եք Մինասյանի եւ Վանեցյանի միջեւ, հատկապես որ նրանց հայտարարություններում շատերը միևնույն ձեռագիրն են տեսնում, մասնավորապես վերջերս Մինասյանի գրառումից մի քանի ժամ անց Վանեցյանը նույնաբովանդակ գրառում կատարեց, խոսելով հակաճգնաժամային կառավարության անհրաժեշտության մասին։ Ահա, ցավոք կարևոր։ Դրանքով են Վասիլ հակաճգնաժամային կառավարություն ստեղծում են նրանք, ովքեր ժողովրդի մեջ հենարանում են։ Պարզեւ որ դրանք հենարան չունեն, բայց ես մի նմանություն ասեմ, դրանք Եթե կիմանաք, կարելի ենթադրում եմ կիմանաք, որ Հիտլերի իշխանության տարիներին Մոսկվան ուներ գերմանացիներից Գերմանիայում բանը կոմունիստական ընդհատակ, որը կոչվում էր Կրասնե կապելնա, կարմիր նվագախումբ, որոնք ներտեսություն են այնուհետև Գերմանիայի Ռուսաստան Սովետական Միության համար Գերմանիայում գերմանացիներին։ Սրանք հիմա նույն այդ կարմիր կապելլայի տարբեր օղակներն են, ստեղներն են։ Միանշան։ Հետո կապը, եթե իրենք ուղղ չունեն, ուրեմն մեկը կոորդինացնում են։ Եվ դա հակապետական ուժ է։ Ոչ մի բազրակ չպետք ունեն։ Հակապետական, հակաիշխանական չի, որտեղ քննիքն են չի, որ հիմա լավ են թե վատ են։ Ու ընտրվել են, 5 տարի մանդատ ունեն։ Գասի ընտրություններ կլինեն, եթե մարդիկ չեն ցայն վստահություն քվեչեն ստանան։ Կգնան առաջ, ինչ է, կգնան իշխանությունից, ինչ է պատահել։ Աշխարհում ո՞նց է, աշխարհում ո՞նց է դարձրուց։ Այդպես չի։ Այո։ Հայաստանում առանձին, ես քոսոտներն ով են, որ իշխանության վերադարձ, դրանք էլ պետք է դատարանը առաջ պատասխանեն։ Ինչու է երկիր կողոպտված։ Կգնեմ, երկաթուղին ինչու է այդ վիճակում, ով է տվել և ով է պահպանում երկաթուղի վիճակը, ինչու՞ գազի եւ այլն անհատ պայմանագրեր անհատ ձեւերով են կնկրել, ովքեր են հարստացել եւ այլն եւ այլն։ Եվ ինչու՞ սրանքի լինելով իշխանության մեջ Վանեցյանը չի պայքարել կոռուպցիայի դեմ։ Ինչ չի պայքարել այն իշխանության մեջ։ Եվ ինչու՞ է չարաշահել հեղափոխության բանը։ Վստահությունը, չէ՞, ժողովուրդը դրանով հիացած էր, ես էլ եմ նա խոսքեր ասել երկու։ Այո։ Այսինքն ինչ է ստացվում, ստացվում որ ուրիշ բան, ասեմ, կարմիր կապելլան ո՞նց է լինում, Կրասնե կապելլան։ Հայկական գրեք Կրասնե կապելլան, աշխարհը գիտի դա ինչ է։ Այսօրվա դրությամբ դուք տեսնում եք բավականաչափ ուժեղ եւ ազդեցիկ խաղացողներ ընդդիմության դաշտում, որոնք կարող են նկատելի դերակատարություն ստանձնել, եթե այո, ովքեր են։ Ընդդիմություն չկա, դրանք ընդդիմություն չեն։ Քրեա օլիգարխի համակարգը կազմակերպել է քաղաքական դիմակամտեսանում։ Եթե չի, բարձե որ չեն կարող վերադառնալ, խնդիրն է Հայաստանի իշխանությանը, գործող իշխանությանը եւ ինքնիշխանությանը սուվերենիտետը վնասելու համար։ Այդ իմաստով կարող եմ ընդհատել, անձնարություն են կատարում։ Նախորդին հայտնի դարձավ, որ Ռուսաստանը պատրաստ է Վրաստանի համար գազի սակագինը իջեցնել 15%-ով։ Հայաստանի դեպքում էլ հիշեցնեն, կարծես եթե չկա նման մտադրություն, կարծես թե չկա այս պահին նման մտադրություն, եւ թեև բանակցությունները դեռ շարունակվում են, սակայն Պուտինն օրերս հստակ ասաց, որ Հայաստանի համար միասնական շուկայի մասին խոսք չի կարող դեռ գնալ, մինչև այս էլ Լավրովն էր Հայաստանում գազի սակագնի իջեցումը կապել ռուսական ընկերությունների դեմ հարուցված քրեական ոչերի ընթացքի հետ։ Դուք ինչ եք կարծում։ Իմպերիայի վերադարձի բրիչքան է, այո։ Ահա, եւ ավարտելով ասեմ, ինչ եք կարծում, այս իրավիճակում ինչ պետք է անի Հայաստանի ՏՄԿՊՀ-ն, Գազպրոմի հայտը սակագնի բարձրացման պետք է ընդունի թե մերժի, եւ ինչ եք կանխատեսում։ Պետք է մերժի, բայց բանակցելով պիտի մերժի, երկրորդ հայկական մասում խստագույն ստուգումներ են պետք։ Այս հայկական մասը, որ իրական ու ռուսական մասը, դե մենք Գազպրոմը ռուսական ծերակություն ու գերու չունենք, չէ՞։ Խստագույն ստուգումներ են պետք։
թե ովքեր են այնտեղ բազավորված, ովքեր են այդ դրզել արյուն ծծելով այս ժողովրդի դեների մեջ խարտախություն եւ ան եւ այդտեղ պետք է ես ասում եմ, եթե լավ ստուգեն, պարզություններ կլինեն եւ որոշ գին կլինի, բայց ընդհանրապես չի։ Դրա համար ասել ենք ին երկը սկսենք երկել, որ մեզ ալտերնատիվ էներգետիկա է պետք։ Մեկ, ճեղքել դուրս գալ դեպի Իրան անպայման գազի ալտերնատիվի համար, ատոմական աշխատանքը լավացնել, Աստված Հայաստանի ընդդեմ արել, անխնա, որից մենք որպես ապուշներ չենք օգտագործվում, չենք կարողանում։ Չենք էլի, չգիտեմ, ես չեմ հասկանում, ինչ տեսակ ժողովուրդ ենք, եւ այսպես եւ զանազան բաներ, ուրեմն Քամու էներգիա եւ այլն ալտերնատիվներ պիտի սկսվեն։ Հիմա երկրորդ մասը կա, եթե իմ ասած ոչ մետաղական հանքարդյունաբերություն Հայաստանում զարգացած լիներ, ուրեմն ջերմամեկուսիչները այդ բազալտից, տրավերտինից եւ այլն հանքակարերից, մենք ունենանք անսահման քանակությամբ գործանային արտադրության եւ մեր շենքերը գոնե խոշոր քաղաքները սալահատագրեին, այդ ոնց որ տուֆը, չէ՞, այս տուֆի շենքերը կան։ Այո։ Պաշտպան։ Այդպես կփակեք եւ կանանց համար հրաշալի վիճակ է։ Ուրեմն շենքերը կլնեին ամառը տաք, բետոնի հետ ազդեցությունը քիչ կլներ, ծմերը տաք, ամառը հող եւ գազի այդպիսի կարիքներ չէին ունենա եւ իրենք գազի դերոր չէին կարող անել, նաեւ վանեցյանների միջոցով։ Այնպես որ այսինքն ես որ ասում եմ Փաշինյանի կառավարությունը ռազմավարական տեղաշարժով պետք է զբաղվի, այս բոլորը պետք է նախատեսի։ Այսօրվանից պետք է սկսել նման աշխատանքները, եթե ուշացած եք։ Բայց դրանով ազդեցությունը թույլ լասն է, ինչ կամ մնում եք ռուսական ազդեցության տակ, այնքան պատեք ապրելու։ Ինչու՞ հիմա ինչու՞ Վրաստան։ Քաղաքականության մեջ դաժան օրենք կա, քծնողին ճնշում են, արժանապատիվ կեցված ունեցողին զիջում են, եւ մնացածը լուծում են զուխոս։ Ինչ կան ռուսներին քծնեն, ենքա վատել լինեն։ Եվ վերջինը պարոն Շիրինյան, որոշ քաղաքացիներին ռուսներին ընդհանրապես իրենք վրացիներին ես դա ենքի գաբից է եւ այն դուք եք իմանաք։ Ռուսաստանում չափազանց մեծ չնայած հակառուս են դրանք ըստ էության։ Վրացիները էությամբ հակառուս են։ Բայց մեծ հարգանք ու պատիվ են ցույց տալիս, որտեղ վրացիք իրենց միշտ պատկերացնում են ռուսից բարձր, անկախ են բանից, իրենց ծեծում են, ջարդում են, թե չէ։ Ինչ կան հայերը, Միհրանյաններով կծնեն, այնքան մեզ համար վատել լինեն։ Եվ վերջին իշխանություն արժանավատել կեցվածքով պիտի այսպես ասեմ, է Փաշինյանը վերջերս Շուշին շատ լավ հայտարարություն արեց եւ ասեց, որ Ռուսաստանը մեզ համար ստրատեգիական գործընկեր է։ Գործընկեր է, ոչ դաշնակից։ Նա դաշնակից չի, հաջորդին դաշնակից Ռուսաստանը երբեք չի եղել։ Ձեզ մոտ էլ եմ ասել երկու անգամ կարծեմ ասել են հարցազրույց։ Այո։ Այո, եթե չանում ենք իրականություն, ինչ կան արժանապատիվ կեցված կունենաք, պատրաստ պայքարելու անկախությանը պետության համար, այնպես ինչպես ապրիլյան պատերազմին, հա, այնտեղ ձեր հարգանք ու պատիվ իր աչքում կպարշանա, այնտեղ գազի էժանացում կունենաք, հակառակը ինչ կան խնդրեք, այնքան թանկանալու է։ Տարերի սպանը պիտի այդ ճորդության գիտակցությունը, խելոք, ոնց ասել, չեմ ուզում իրա ուրեմն, այդ կեցվածքը ոչ չի տալու, տալիս է միշտ բացասական ուղղակի մեր պարակայում։ Ռուսաստանի հանդեպ հատկապես դիտնեք չոր գործընկերայի եւ ընդեր եւ վնասած մեր ճակատագիրն է մեր հարցը։ Եվ վերջինը պարոն Շիրինյան, որոշ քաղաքագետներ նաև կոչ են անում վերանայել հայ-ռուսական գազային համաձայնագիրը, այն սահմանադրական դատարանի կազմի փոփոխությունից հետո ուղարկել սահմանադրական դատարան։ Դուք տեսնում եք այդ համաձայնագրի վերանայման անհրաժեշտությունը եւ հնարավորություն։ Եթե այո, ապա որքանով է հավանական, որ իշխանությունը կգնա դրան։ Ես այդ կոնտեքստով չեմ ասում, բայց համաձայն եմ։ Նրանց ես հակառուսականություն չեմ ուզում։ Ոչ էլ հակաիրանականություն, ոչ հակայի հարց չունենք մենք։ Քանի որ բայց այդ պայմանագրերը ստեղծվել են իրենց ճորդերի հետ, Ռոբերտ Սերժ եւ իրենց Կամարիլյաների։ Այդ պայմանագրերը բարձրավոր անարդար են եղել եւ ինձ թվում է, որ ճեղքեր ունեն կողոպուտի համար, կերագրել են սրանց, էլի, նաև, կողացեք, մի վախեք, ուրեմն եթե հնարություններ, դրա համար այդ պայմանագրերը պիտի վերանայվեն, ճշգրիտ դիմաստով, բայց սա տնտեսական աշխատանք է եւ ոչ քաղաքական, հակայի ոչ մի հարց չկա, իսկ եթե երբ որ կվերանայեն, կտեսնեն, որ իսկապես հակապետական են մեզ համար,
Պիտի հրաժարվել այդ պայմանագրից նոր, բայց պիտի ստուգվի հանգամանորեն, բայց դա չգտնեն կոնտեքստում ինչ որ ասում են։ Խզմալյանական չէ, էլի, բայց մի կերան։ Եվ պարոն Շիրինյան, նաև օրվա խորհրդի հետ կապված հա մայիսի 28-ն է, այսօր Հանրապետության տոնն է նշվում, և այսպես տարբեր ուղերձներ եղան, կխնդրեի դուք էլ ձեր կողմից ներկայացնեիք, որքանով է հիմա այսպես Հանրապետության դերակատարումը այսպես արժևորված, և այո, տեսեք, այսօր նշում են Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած, ընդհանրապես բոլշևիկներից այդ Հանրապետությունը նսեմացվել է, բայց նրա հասակը ինչքան գնում են ապակա, այնքան բարձրանում են, և անկախության վերականգնումը, որ կատարվել է այսօրը 102 տարի առաջ, հսկայի է նման, ինչքան մենք հեռանալու ենք, այնքան նրա հասակը բարձրանալու է, ու նրա գագաթին Արամ Մանուկյանի ախտրելի կերպարը, որպես 20-րդ տարի խոշորագույն քաղաքական գործիչ, ոչ միայն հայկական, որտեղ նա Հայաստան անիասման ճանապարհից կանգնեցրեց զարգացման։ Հանրապետությունը գոյություն ունեցավ 1000 տարի, կյանք ունեցավ 1000 տարի, դի չէ, գրիվ մա, 10,000-ից դարձավ 71,000, 10-ից, Սարդարապատը տվեց 11,000. Եվ այսպես բանակ, համալսարան, պիտի մանալ, որ համալսարանը ստեղծվել է 19 թվականին, են բանը, Սևանի կասկադը, մի երկու բան ասեմ, Սևանի կասկադը նախագծվել է 19 թվականին, որ հաջողությամբ ռուսներին վաճառեցին։ Շիր կանալը, այսինքն ոռոգման համակարգը 19 թվականից սկսվել է։ Բանակ ունեին 40-45 հազարանոց, որ անգլիացիները 20 թվականին վերազինել էին, եւ այլն, եւ այլն, այդ տարիներին։ Ուրեմն Անգլիայի հետ ունեին հարաբերություն այն ժամանակ, աշխարհը տիրակալ Անգլիաներ չէ, որը օգնեց մեզ, ուրեմն Կարսի նահանգը վերադարձնել առաջին Հանրապետություն, և Նախիջևան շարունը 19 թվականին ապրիլիս նրանք Հայաստան են վերադարձել անգլիացիների օժանդակությամբ։ Ռուսաստանը եկավ, որ հայ բոլշևիկի ձեռքով ռուս բան հայ բոլշևիկներ, և Հայաստանից օտարվեց ուրեմն Կարսը, օտարվեց Նախիջևանը, Նախիջևանի հետ օտարվեց նաև համաշխարհային քաղաքական գոհարը, Մասիս Սարը, որ մեր հոգևոր հայրենիքն է, իրականության մեջ դա առաջակորձություն է տեղել են, չէ, որ ուշներ չունենանք առաջակորձության։ Եմ այն չէ ստացնում, որ դրա հասակը, բարոյական ուժը իշխում է մեր վրա, ին որ իմ միջավայրում մեր վրա իշխում առաջին հանրապետության շունչը, և դա անանց է, անմեկնելի է, և Արամ Մանուկյանի հսկա կերպար են, բրազիլական բանը, որ կա խաչ նկար կամյան, չէ բանը, ինչ է, քրիստոնեության ինչ-որ մի սիմվոլ է, ամբողջ այդպես հսկելու են, և հսկում են, և դա նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյանի նման կոմունիստական միջավայրում մեծացած մարդ անգամ չկարողացավ խաթանել, և չեն կարողան, Սերժի նման մարդը քանդեցին, երկրի հիմքերը չեղավ ինչև վերջ, իսկ հիմա կարծում եմ մենք ազատության բոլոր նախատերյալը ստեղծել ենք վերհանելու, և այլն, և այստեղ Նիկոլ Փաշինյանի հա կնադականը Հարամի վերաբերյալ, որ դա մեր 20-րդ տարի հատուկ ֆենոմենն է, բացարձակ ճիշտ է, այդ ճանապարհով պիտի գնալ, և մենք հաղթած ենք, մենք պետության բոլոր նախատերյալը ստեղծել ենք։ Պարոն Շիրինյան, մենք փաստորեն մայիսի 28-ին ենք նշում այս տարի արտակարգ իրավիճակում, եթե կարճ ասելու լինեք, ինչ պետք է անել այսօր մեր պետականությունն ամրացնելու ուղղությամբ։ 4-րդ հանրապետությունը հրճակել, հրճակել բոլոր բաղադրիչները, գիտություն, արդյունաբերություն, մշակույթ, ազգային կյանք եւ այլն, շատ նորմալ։ Այո, եղա, եթե լինելու է, այնպես ինչպես Ֆրանսիան 5-րդ հրճակեց, բանը Ավստրիան 2-րդ հրճակեց, որտեղ, այսինքն ես եղածը պատմության աղբանոցում պետք է իր հիմնական դերակատարներում, բայց դա Հայաստանի հարությունն է, ինչի՞ որ հրաժարվում, դվերակրկնվում, այսինքն ես հանրապետություն ունի իմաստով դիտել առաջին հանրապետության չարանգորդ ու շարունակականություն։